Լսիր, լսիր այն աղջկան, ոնց էր երգում, սակայն դադարեց երգել, բայց լավ է լսես այն հենց հիմա ես լսում եմ, մի խրպոտ կոպիտ ձայն, բայց հաճելի ու թավշյա, ձայն որն ինձ թևեր էր տալիս, նրա աղմուկը լսիր, գինով ցած ու աչքերում արյուն, վախենալու չափ կատաղի, բայց միևնույն ժամանակ լացքան ու զգացմունքային։ Գիտես հիմա երջանիկ եմ ես, գտել եմ այն, ինչ երազում էի, գտել եմ կյանքը, որում ես ողջ եմ ու արևս էլ միշտ ժպտում է, թեպետ անձրևից ու կարկուտից կկոտրվեն պատուհաններս։ Հոգ չէ, ես չեմ տխրի, ես երջանկություն բառը ինքս եմ հորինել, ամենահիմարի մեջ էլ երջանկություն եմ տեսել, փորձելով միշտ վեհություն տեսնել մարդկանց մեջ։ Բարձրացրել եմ բոլորին, հաղթահարել դժվարը միայն թե ինքս հավատամ իմ ստեղծած իդեալին։ Գիտես, հիմա հազարը մարդ էլ թե ասի իմաստն եմ իր կյանքի էլ չեմ հավատա, թե սեր երքենական շոյող կհրեմ մի կողմ պետք չէ ինձ սիրել, մի սերը բավ է, երկու սերը, երեքը գուցե թատրոն է, կյանք է թե խաղ է, իմաստը կորեց։ Գիտես ամեն բան անիմաստ է դարձել, որովհետև այդ իմաստ բառը քեզնից հետո դարձավ անիմաստ։ Այդ դուսը դեցիր, թե իմաստն եմ կյանքիդ, ու ես հիմարս ոգևորվել էի ու ճախրում էի, հիմա ես քեզ ատում եմ այնքան, որքան որ քեզ կթաղեմ այսօրվա իմ ամենաբուրն ու կրքով լի սիրո մեջ։ Լսիր, լսիր քրքիջս, այն թվում է գժություն, բայց չէ, քեզնից հետո թվացող անիմաստությունը սխենթության է նման ու ավելին, հիմա իրոք իմաստ կա ապրելու, ինձ կսիրեն իմ տեսակով, թերություններով, սպիներով ու ձնասիրտս կհալչի թեկուզ ձմռան արևից։ Ձախ կողմս իմաստ կունենա շունչ առնելու ու նորից երջանկությունից կաշխատեն սրտիս ծլակները։ Լսիր, լսիր, թակ, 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 թակ։ Ես չեմ գժվել։ Ես երջանիկ